Նա երկերի գնում է բառերը, մի բառ պակասում է։ Okay. 4 տարբերակ քեզ ասում ենք, դու ընտրում ես ճիշտը։ Ժամը 7-ին խոսքես։ Սպասում եմ այս տարբերակին։ Ժամը 7-ին խոսքես տալիս չես, առաջինը կանչում փոլիս, երկրորդ տարբերակը ժամը 7-ին խոսքես տալիս չես, գալիս։ Ժամը 7-ին խոսքես տալիս չես, տալիս։ Ժամը 7-ին խոսքես տալիս չես, մյուս տալիս, մի, էս տա։ Ոս, ես մյուս տալերի մասին է խոսքը գնում, ժոր, մի է խարնեք, ուրեմը կանչում է փոլիս, գալիս, տալիս, մյուս տալիս։ Ժամը 7-ին կանչում ես, չես տալիս, ժամը 7-ին կանչում ես, չես գալիս, խոսքես տալիս, չես գալիս, ժամը 7-ին խոսքես տալիս, չես տալիս, որ առավոտվա 7-ի մասին է խոսքը, թե Ղապչունի 2-7-ն լավա։ Չէ, երեկոյի մասին է։ Չէ, երեկոյ գալիս է, լսի, երեկոյ չես գալիս, 7-ին գալիս է, միչև առավոտվա արդեն չես տալիս։ Ժամը 7-ին խոսքես տալիս, չես տալիս։ Գնաց, այո, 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 համոզեցի։ Ահա, բալիս է։